Վիրավորանքներով ու սկանդալներով լի ընտրարշավն ավարտվեց։ Միացյալ Նահանգների նախագահական ընտրապայքարի պատմության մեջ նման կոպիտ մրցակցություն դեռ չէր եղել։ Սեռական բնույթի բազմաթիվ սկանդալներից մինչև պետական գաղտնիքների նկատմամբ պամփույթ վերաբերմունք, երեք շաբթի ամերիկացիները կվճռեն, թե ումից են դժգոհ ավելի քիչ։ Այս ընտրությունները բարդ էին արտասահմանում իմ երկիրն ընկալելու տեսանկյունից։ Լինում էին շատ անհարմար իրավիճակներ, հաճախ տեղի էին ունենում դեպքեր, որոնք դուրս են բոլոր նորմերից։ Երկու թեկնածուներն այս անգամ բացառիկ են. Քլինտոնն առաջին կինն է, Թրամփը առաջինն է սկանդալների պաշարով ու բացարձակ ապակաղաքական հռետորաբանությամբ։ Իրական փոփոխությունը նաև նշանակում է կառավարության ազնվության վերականգնում։ Իսկ դրա համար առաջին քայլը պետք է լինի Քլինթոնից ազատվելը։ Նա դեռ շատ երկար է ենթարկվելու քննության մեր երկրի դեմ իրագործած հանցանքների համար, բայց ամբողջ համակարգն է այդպիսին և այդ համակարգը նրան պաշտպանում է։ Թրամփի սկանդալները մեկը մյուսից շոկային էին, սեռական ոտնձգություններից մինչև ռասիստական կոչեր, բայց նույնիսկ ամենաանհաջող միտքը Թրամփը ներկայացնում էր պարզ լեզվով. Քլինթոնի խոսքը միշտ քաղաքական էր, սկանդալները նույնպես։ Քաղաքական ու հավասարակշռված էր նաև ընտրանշավի վերջին ելույթում Թրամփի հասցեին անխնա քննադատությունը։ Երկար ընտրարշավի վերջում կարծում եմ ազնիվ կլինի ասել, որ իմ մրցակիցն Ամերիկան տեսնում է մռայլ ու պառակտված։ Երբեմն նրան լսելով ես չեմ ճանաչում այն երկիրը, որի մասին խոսում է։ Կարծես նա ինքը չի ճանաչում իր երկիրը։ Հարցումների համաձայն այս պահին Քլինթոնն ունի առավելություն, բայց ամեն ինչ կարող է փոխվել։ Երեք շաբթի ամերիկացիները կդնեն ապակաղաքական ընտրարշավի վերջակետը։ Դավիթ Սարգսյան, ժամը լրատվական։